Hajfanata ne kajacnume. Kaknim të kullu arimas, darca v karce si dojeras. Jes kjeste sa, haska ca si darbele. Mian kamit zakhet im haseyo sedemege mi barkanum kanknim pohel yeshopot velem u im skortslelem sidar velem im haseyo sedemege mi barkanum kanknim pohel yeshopot Ահամարյաթը երած եմ աշխարի ամեն
կապուտներով որ հայկա եւ այո ցավալի է որ այսքան մոտ եւ 20 տարի է որ ես երկեմ պրոֆեսիոնալ դիջամփորտ եմ ու Թուրքիա առաջին անգամն է պատճառները շատ չեն որ ասենք ասած պատճառները մեն առաջինը որ հրավերը չի դա մինչեւ հիմա կար մեկ հատ հրավեր հրանդինքը ինքը անցան եկավ Հայաստան, հանդիպեցին, խոսեցին, որոշեցին, որ ոս մեծ ստադիոնի մեջ մեծ ինչ-որ ինքը նպատակն է, որ ոս մեծ համերգի լինելը, բայց ցավով չեր հավատի, բայց ինչպես ասում են, լավ է ուշ, քան երբեք եղավ հանդիպումը, ուրախ եմ, որ հրավերը ոս սիրով ստացայնեցին, կար հայերը ինձ իր համար նույնն են ամեն տեղում որ տարբերություն չէ Բեյրութը հայը Սիրիայը Թուրքիա հայը այսինքն ինձ իր համար հայը հայ է և ես մեծ սիրով միշտ ուր որ հրավիրեն մեծ բայց իհարկե այստեղի ասելությունը շատ ավելի կարևոր է կարծես մեր պատմության մեջ կգա կայցելենք մեր ինձի ծանոթ չեմ, իմ բեմին ես ինչպիսին եմ բեմի վրա, չենք ինձ, վիդյոներ ուրիշ է, բայց լայքը ուրիշ է, որտեղ